Շուրջ 150 ընկերություն է մասնակցում Որակի նշան Էքսպո 2025-ին։ Ցուցահանդես վաճառքն առաջին անգամ է տեղի ունենում Հայաստանում։ Մասնակիցների քանակը 100-ից ավել կազմակերպություններ են մասնակցում, ինչպես նոր հայկական արտադրանք, այսինքն սա հայկական արտադրանք եւ որակ ներկայացնող կազմակերպություններ են։ Ուղղակի մենք ասացինք խթան հանդիսանան նոր կազմակերպություն, ովքեր որ նոր են սկսում, կարողանան մասնակցել էքսպոյին եւ իրենց ապրանքատեսակները ներկայացնել որպես որակյալ ապրանքատեսակ։ Որակի նշան ընկերությունը BS Cosmo ընկերության հետ համատեղ է կազմակերպել եռօրյա էքսպոն։ Սպառողների համար անվտանգ եւ որակական չափանիշներին համապատասխան ընկերությունները իրենց ապրանքներն են ներկայացնում հանրությանը։ Պատրաստում ենք ամեն ինչը 100%-անոց կաթից, ընդհանրապես հավելումներ չենք օգտագործում։ Մեր ընկերությունը ունի երկու սկզբունք՝ անվտանգություն, բարձր եւ կայուն որակ։ Օվալ պլաստիկ ընկերությունն է, գործում է շուրջ 30 տարի, մի քիչ ավել։ Նպատակը ամբողջ պլաստիկի տեսակով ապահովենք ամբողջ հանրապետության պահանջարկը։ Որակի նշան էքսպոյի շրջանակներում դեկտեմբերի 5-ին եւ 6-ին Մերիդիան Էքսպո կենտրոնում լինելու են հանդիպումներ, համերգներ, մուտքն ազատ է բոլորի համար։ Շատ կարևոր էր, որ այն բիզնեսները, ով մեծ պոտենցիալ ունի ու լավ որակ ունի, օգնենք իրանց, ցույց տան իրանց պրոդուկտը եւ վերջնական սպառողը նույն ձևի տեղեկանա, ովքեր են ունենում լավ պրոդուկտ եւ լավ ծառայություն։ Բնականաբար ունենք նաեւ կազմակերպություններ, ովքեր նոր են սկսում կամ շատ փոքր են, բայց ունեն մեծ պոտենցիալ ու նույն ձևի BS Cosmo-ի առաքելությունը ոչ թե միայն խոշորների հետ աշխատել, այլ նաեւ փոքր բիզնեսներին աջակցել։ 2026 թվականին նաև Լոնդոնում կլինի էքսպոն, որտեղ հայկական ընկերությունները կներկայացնեն իրենց որակյալ ապրանքները։ Զարուհի Սահակյան, Հենրիկ Համազասպյան եւ Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։